Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Շատ լավ։ Համեցեք։ Պարոն վարչապետ, դուք որ ընթերցում եք, իմ մեջ սենց այսպիսի հարց առաջացավ էլի։ Ես հիշում եմ այն ժամանակ, որ ներմուծում ենք տուֆ քարով սալարկումը, ես ինքս դրա շատ ջատագովներից էի էլի։ Հիմա արդեն որոշակի ժամանակ է անցել, հետաքրքիր է, արդարացնում է նաև ժամանակի փորձությունը և նաև դե գին, որակ հարաբերակցություն։ Ճիշտն ասած, ես այսքան ընթացքում մենակ մի տեղ եմ լսել, որ այդքան էլ լավ չի աշխատում։ Մնացած բոլոր տեղերը ոնց որ թե գոհունակություն կա, էդ էլ ենթադրում եմ հենց կոնկրետ այդ քարի խտությունը, խտության հարց կա, որովհետև հանքում տարբեր խտության քար է։ Պարոն Խուդացյան, ձեր կարծիքը։ Պարոն վարչապետ, բացառությամբ, այսինքն մեծ էական նշանակություն ունի առաջին հերթին եղանակային պայմանները, որովհետև շատ սառը եղանակային պայմանների տակ տուֆ քարը ինքը փխրուն է դառնում, մանավանդ այն հաշվին, երբ որ ինքը ջուր է կլանում Կապված եղանակային պայմաններ, այսինքն Չէ, բայց դե հասկացանք, հարյուրավոր բնակավայրերում կա, մի տեղ են ասել, որ չի։ Ես ընդհանուր առմամբ սկզբից տուֆի հետ կապված սկեպտիկ էի, ասում էի տուֆը ոնց է դիմանալու, բայց հիմա բոլոր տեղերում մարդիկ ասում են, պարոնայք մարզպետներ, ճիշտ եմ հասկանում, համաձայն։ Ես որ ամփոփեմ, պատկերը պարզ կլինի։ Նաև թե ռելիֆը կապ ունի։ Հիմա մենք անում ենք տուֆով բացառապես այն դեպքերում, երբ որ ռելիֆը ապահովում է ամբողջական ջրահեռացում։ Այսինքն այնտեղ, որտեղ ռելիֆը չի ապահովում ջրահեռացում, ինքը խնդիր է առաջացնում։ Եվ նախագծերի մեջ այդ տրամաբանությամբ ենք նայում, այսինքն բացի որակական հատկանիշները, առաջին հերթին եղանակ և ռելիֆ, պարոն վարչապետ, որտեղ ջրի կուտակում է լինում և սառը եղանակ է լինում, այնտեղ տուֆով Այստեղ հարգելի գործընկերներ, ուրեմն նախագծմանը պետք է ուշադրություն դարձնենք, որովհետև կապված մնացած բաներից։ Շատ լավ, համը Եթե թույլ կտաք, մի հարց էլ էլի, պարոն վարչապետ։ Այնուամենայնիվ, նոր հիշում եմ, մի քանի անգամ այս հարցին անդրադարձել ենք, գուցե պատասխանը սպառիչ է, բայց իմ մոտ գոնե էլի նորից ու նորից այս հարցը առաջանում է, որքանով է ճիշտ հանդիսությունների սրահին բան հատկացնել, որովհետև մեծ հաշվով, գուցե ես սխալ եմ ընկալում, բայց իմ կարծիքով դա ինչ որ մեկի բիզնեսն է դառնում, էլի ինչ որ պահի կամ։ Դե, համը Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ մենք այս տարի վերանայել ենք մեր առաջնահերթությունները սուբվենցիոն ծրագրերի մասով և հանդիսությունների սրահի կառուցումը արդեն առաջնահերթություն չի մեզ համար։ Սրանք նախորդ տարիներին հաստատված ծրագրեր են և 2026 թվականից այս տեսակ աշխատանքներ չեն հաստատվելու։ Բայց ես իմ տպավորություններն ասեմ մարզային այցերից, էդ էլ կախված է կոնկրետ համայնքից, վարչական ղեկավարից, որովհետև տեղեր կան, որ իրոք տեսնում ես, որ կյանքի կենտրոն է դարձել, խմբեր, կինոդիտումներ, միջոցառումներ եւ այլն, բայց ընդհանուր առմամբ պետքա այսինքն ըստ դեպքի պետքա դիտարկել եւ մաքսիմալ արդյունավետ դարձնել սուբվենցիաները։ Հաշվի առնելով, որ համայնքների ֆինանսական միջոցները և սեփական եկամուտների հավաքագրման մասով և Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից տրամադրվող ահռելի մեծացել են, համայնքները շատ ավելի մեծ ծավալի սուբվենցիոն աշխատանքներ են ներկայացնում և մեր մոտ կարիք է առաջացել տեսակավորելու աշխատանքները ըստ անհրաժեշտության, որովհետև մենք արդեն 2025 թվականին հաստատել ենք շատ ավելի մեծ ծավալի սուբվենցիոն աշխատանքներ և այս տենդենցը շարունակաբար ուրեմն առաջ է գնում և դրանով պայմանավորված առաջնահերթություն ենք սահմանել ճանապարհները, սալարկում և ասֆալտապատում, նախադպրոցական ուսումնական հաստատությունների շենքերի կառուցում, վերակառուցում, հիմնանորոգում, գազաֆիկացման ցանցի կառուցում, վերակառուցում, խմելու և ոռոգման ջրերի ցանցի կառուցում, վերակառուցում։ Լուսավորությունը չէ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, եւ ուզում եմ լրացնել պարոն Խուդացյանի խոսքին, որ բոլոր նշված ուղղություններով հատկապես եւ առաջնահերթորեն նախագծման որակին ենք ուշադրություն դարձնում։ Առաջ, եթե մենք որոշակիորեն հանդուրժող էինք ոչ մեր պետական բյուջեի ստանդարտներին համապատասխան նախագծերով իրականացվող կառույցներին, ապա հիմա քաղաքաշինության կոմիտեն նախապես եւ ջրային կոմիտեն, եթե դա վերաբերում է ջրային ենթակառուցվածքներին, ճանապարհային դեպարտամենտը, եթե վերաբերում է ճանապարհներին, մինչեւ նախագծման որակի վերաբերյալ դրական եզրակացություն չեն տալիս կոնկրետ նախագծի առնչությամբ, մենք այդ նախագիծը չենք հաստատում։ Եւ հիմա մարզպետներն էլ երևի գիտեն, եթե մենք ունենում ենք օրինակ ամեն բերված ծրագրից, ամեն 5-ից օրինակ կարող է 2-ը վերադարձրած լինենք տարվա ընթացքում, բայց առավելապես դրանք, բացի պարոն Խուդացյանի կողմից նշվածները, որ առաջնահերթություններն ենք ըստ ուղղությունների որոշել, նախագծման որակի պատճառով են հիմնականում հետաձգվում ու մենք չենք մերժում, մենք ընդամենը ժամանակ ենք տալիս, որ նախագիծը բերվի պատշաճ տեսքի, նոր ներկայացվի հաստատման։ Մեծարգո վարչապետ, արդեն երկրորդ համայնքապետից եմ լսում հետևյալ նախադասությունը, որ այս տրամաբանությամբ սուբվենցիաների դեպքում 1-2 տարի հետո մենք մեր աշխատանքները կավարտենք եւ տեղ չենք ունենալու ծախսելու։ Երևի թե պետք է մտածել արդեն նոր տիպի ծրագրեր իրանց հետ համաֆինանսավորմամբ իրականացնելու մասին, օրինակ, ասենք, ջրագծերի եւ ջրային ցանցերի ամբողջական բան, վերակառուցում եւ վերանորոգում։ Ինձ թվում է չափազանցրել է, որովհետեւ հենց նույն ջրագծերի հետ կապված, օրինակ, նախորդ օրը Թալին խոշորացված համայնքի ղեկավարի հետ որ քննարկում էինք, ինքը ասում է, որոշակի լարված եմ ջրագծերի հետ կապված, բայց հիմա տեսնում եմ, մենակ Թալինում մի 10 հատ ջրագծի բան կար, ծրագիր կար։ Ուղղակի ջրագծի հետ, ջրագծի ոռոգման եւ խմելու ջրի հետ կապված պրոբլեմները այնքան մեծ են, որ հլա դեռ ես շատ ուրախ կլինեմ, որ այս առաջի փուլի ասֆալտ եւ այլն եւ այլն արդեն ավարտենք եւ անցնենք կոնկրետ ջրի կառավարման պրոբլեմատիկան ամենալուրջն է, եւ բացի նախորդող շրջանի մարտահրավերներ, դիմացից էլ են մարտահրավերներ գալիս, կլիմայի փոփոխություն եւ այլն եւ այլն։ Այդ առումով իհարկե հիմա ես որ նայում եմ, ես կարող եմ իմ ծննդավայրի օրինակով ասել, որ արդեն մոտ ենք նրան, որ կարող ենք ասել, որ 7 տարվա առաջվա համեմատ կդառնա անճանաչելի։ Արդեն շատ մոտ ենք դրան։ Բայց իհարկե աշխատանք միշտ էլ կգտնվի, կարծում եմ, բայց դա ուրախալի, իրականում ուրախալի գնահատական է, որը շատ պոզիտիվ բան է տալիս, մեսիջ է տալիս, բայց նաև պարոն Խաչատրյանը նախագծման որակին անդրադարձավ, որը շատ կարևոր է։ Նախորդ օրը մենք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի հետ էինք հանդիպում, եւ ինքը ինձ հարց տվեց, ասեց, որ պաշտոնավարման մի տարին ա լրանում, ինչ կասեք, ինչի վրա հատուկ ուշադրություն դարձնեմ, ես մի բառ եմ ասել, ասեմ որակի, նախագծման, կառուցման, շահագործման որակի։ Այսինքն մենք պիտի ավելի ու ավելի մեծ ուշադրություն դարձնենք որակին եւ ընդ որում նախորդ շերտի որակի հարցը լուծելիս հաջորդ շերտի որակի հարցն է գալիս, ասենք։ Ասենք նախկինում մենք մտածում էինք, որ զուտ ոնց անենք, որ ճանապարհը որակով լինի։ Հիմա մտածում ենք ոնց անենք գծանշումը որակով լինի եւ այլն եւ այդ։ Հիմա հետո մտածում ենք ոնց անենք, որ ճանապարհային նշանները որակով լինեն, տեսքով եւ բովանդակությամբ եւ այլն։ Այսինքն որակ, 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 որակ։ Շատ լավ, եթե այլ դիտարկումներ չկան, համեցեք, պարոն Մովսիսյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ։ Քանի որ խոսք գնաց ջրամատակարարումից եւ Թալին համայնքից խոսք գնաց, կուզենայի նշեի, որ Արտենի բնակավայրում շուրջ 35 տարի խմելու ջուրը գնել են մարդիկ, ցիստեռներով եկել են Արմավիրի մարզից, Արագածոտնի մարզի, Աշտարակ համայնքից ցիստեռներով տարել են, մարդիկ գնել են, այս տարի արդեն Արտենիում խմելու ջուրը էլ չեն գնի ու արդեն իրենց սեփական ջուրը կունենան։ Հենց այս ծրագրի շրջանակում։ Բայց արդեն տներ ա մտել, թե։ Արդեն ծրագիրը իրականացված է։ Այսինքն տանը հոսում ա ջուրը արդեն։ Այո, արդեն միացված են որոշները, ոչ բոլորը, բայց արդեն միացման ընթացքում արդեն բոլորը կունենան։ Շատ լավ։ Դե տեսեք, շատ կարևոր։ Թվում ա, թե բովանդակային կարդում ենք, բայց ինչ շատ կարևոր նորություն ասեց պարոն Մովսիսյանը։ Շատ լավ։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։